Ճիշտնասած մի անըմբռնելի նյարդային վիճակ կա մթնոլորտին։ Մի սպասում, հույս, կարծես անհասե, կարծես չգիտենք նույնիսկ թե դրա ակունքը որտեղ է, բայց երբ որ մենք ձեզ հետ միասին, հարգելի բարեկամներ, խորությամբ նայում ենք, տեսնում ենք, որ սոցիալական ծանր վիճակի ստեղծած նյարդայնությունից զատ, այո, սպասումներ կան, թե պետք է կոռուպցիայի դեմ պայքար մղվի, սպասումներ կան, թե ռազմաճակատում, իսկ ես դա համարում եմ ռազմաճակատ, այդ հրադադարը այնուամենայնիվ հաղթանակ չէ լիարժեք։ Սպասում ենք, թե ռազմաճակատից բարի լուրեր կգան եւ վերջնական հրադադար կլինի, եւ այլն։ Եվ այնուամենայնիվ կյանքը շարունակվում է, վաղը մենք ձեզ հետ միասին նշելու ենք Հանրապետության օրը եւ իհարկե նշելու ենք հայոց ամենահզոր երամարտերից Սարդարապատի, Բաշարապարանի եւ Ղարակլիսայի ճակատամարտերի գոյապայքարների օրը։ Ես ուզում եմ նախ շնորհավորել բոլորիս։ Նամանավանդ Հանրապետության օրն է, մեր առաջին Հանրապետության, իրապես շնորհավոր եւ շնորհակալություն բոլոր այդ Հանրապետության մարդկանց հիշատակի առջեւ երախտիկ եւ նամանավանդ այնպիսի հզոր հերոսամարտերը, ինչպիսին ես արդեն ասեցի, դրանց տարեդարձի օրն է։ Դարի թե տալիս մտորելու մեր անցած ուղու մասին եւ դժվար է չհամաձայնել այն մտքի հետ, որ մենք չենք կարողանում պաշտպանել մեր հաղթանակները։ Հաղթանակը դեռ ոչինչ չէ, եթե մենք հաղթանակները չենք կարող հետո ամրապնդել եւ պաշտպանել։ Ընդհանրապես մենք սիրում ենք գլուխ գովալ, մենք հերոսական նախրիները, մենք եւ այլն։ Այնինչ իմ հաստատ համոզմամբ մեր բոլոր հերոսները ռազմական նկատի ունեն, մեր արքաները, սպարապետները այլոք, ի վերջո խեղճ ու կրակ պաշտպանական կռիվների, պաշտպանական մարտերի հերոսներ են։ Մենք մեծ հաղթանակներ չենք ունեցել եւ Տիգրան Մեծից հետո փաստորեն անդադար սկսել ենք զիջել։ Տարածք զիջել, հայրենիք զիջել։ Ես չգիտեմ, թե երբ է սկսվել առաջին 800 հեկտարի զիջումը, բայց գիտեմ, որ մեկ թիս հողն անգամ զիջելով եւ չշարունակելով ամրապնդել հաղթանակը, այդպես ամբողջ երկիր ու պետություն կարելի է կործանել։ Այնիշ երկիրը վերանում, ազգը վերանում է ոչ միայն տարածքներ զիջելով, ազգը կարող է նաեւ ավարտել իր միսիան պատմական, երկիրը, պետությունը կարող է փլվել ներքին փտախտից, կորոզամտությունից, կաշառակերությունից, կոռուպցիայից, այլասերություններից եւ այլն։ Ասել, թե մեր բոլոր ղեկավարները վատն են, մեղքը գցել նրանց վրա, ճիշտ չի լինի, հարգելի բարեկամներ։ Ես կարծում եմ, որ այո, ճիշտ է ասված, յուրաքանչյուր ղեկավար արժանի է ժողովրդին։ Մենք ինքներս ինչ ենք անում, որպեսզի մեր շրջապատում կոռուպցիա չլինի, կաշառք չլինի։ Արդյոք մեր լուր համաձայնությամբ կամ նույնիսկ գործելով չենք օժանդակում դրան։ Խիստ մոդայիկ է քննադատել տիրող իշխող կուսակցությանը։ Խիստ մոդայիկ է։ Ես կարծում եմ, դրա մեջ մեծ ճշմարտություն կա անշուշտ, քանի որ իշխող կուսակցության ժամանակ եթե նման աղաղակող թերություններ, բաստողումներ, չեմ խոսում, պարտություններ կան, ապա իհարկե պետք է քննադատվի։ Բայց ճշմարիտը խոսենք, որ մենք թե իշխող կուսակցության մեջ եւ թե անդիմադիրների մեջ ունենք եւ լավ անհատներ եւ շատ վատանհատներ։ Ընդհանրապես հայոց ծայրահեղությունը այստեղ էլ է դեր կատարում։ Լավը շատ լավն է լինում, վատը վատ։ Անկախ կուսակցությունից մենք ես ճանաչում եմ մարդկանց եւ ձեզ հետ միասին հատկապես վանաձորցիներին եմ այս անգամ թող ներվի ուղում խոսքս, մենք ձեզ հետո գիտենք, որ տարբեր կուսակցություններում կան շատ լավ մարդիկ։ Բոլորը չէ որ շատ վատն են։ Ես չեմ կարող չասել, ասենք ՀՀՇ-ն, որից սկիզբ դրվեց այս ամբողջ կոռուպցիան ու հովանավորությունն ու այդ վայ սեփականաշրումը, ՀՀՇ-ում կան հրաշալի մարդիկ։ Ինչու՞ չէ, Մայիս Խաչատրյանը վանաձորցի, Անդրանիկ Հարությունյանը, Աշոտ Սարգսի Մանուկյանը, միթե նրանք վատն էին։ Ես հիշում եմ, ՀՀՇ-ի օրոք աշխատում էի քաղաքային թերթի խմբագիր եւ կարծում եմ, որ որպես ազատ մամուլ այդ տարիներն առավել քան ազատ էին, քան հիմա։
վերցնենք մեր ավանդական կուսակցության անդամներից, ասենք դարձյալ լորուն քաջածանոթ Զորաբ Թորոսյանը, Մարտուն Մաթևոսյանը, հանրապետականում էլ քիչ հրաշքան հատներ չկան, Կարեն Կարապետյան, Արթուր Նալբանդյան, սրանք անձինք են, որոնք անկախ կուսակցության պատկանելությունից իրապես հայրենասեր մարդիկ են։ Ես գիտեմ ինչ եմ ասում և պատրաստ եմ վիճել ամեն մեկի հետ, ով որ իմ նշած անձածից որևէ մեկի մասին կարող է վատ խոսել։ Ով կարող է վատ խոսել, ասենք, Կարեն Կարապետյանի մասին, հիշել կոռուպցիոն դեպքեր նրանից, ոչ մեկը, անաղարտ մարդ, հայրենասեր մարդ, որ կարողանում է ոչ միայն ստեղծել, այլև իր ժողովրդին ի վերջո սատար կառնել։ Մեր դժբախտությունը այն չէ, որ քիչ ունենք անհատներ, այդպիսիք, այլ այն է, որ մենք այդպես էլ ղեկավարներ չունեցանք, մերը այն գլխից տիրականներ էին, անկախ նրանից Երևանդունիների դինաստիաներ, Արշակունիների, Բագրատունիներն էին, թե ինչ, այնուամենայնիվ, հարգելի բարեկամներ, ղեկավարի և տիրակալի մեջ բավականին մեծ տարբերություն կա։ Ահա այս կյանքի փորձով դատելով և այսօրվա վիճակն ներելով, ես կարող եմ շատ անգիր կերպով ասել, թե ովքեր են լինելու մեր վաղվա ղեկավարները։ Համոզված եմ, մեր վաղվա ղեկավարների շարքերում մենք տեսնելու ենք Սարուկյանի փեսային, ով այսօր մարզպետ է, վարչապետի տղային, ով այսօր քաղաքապետ է, Մանվելի տղային, գեներալ Մանվելի, ով այսօր քաղաքապետ է, եւ այլն, կարող ենք էլի ես շարքը շատ շարունակել։ Կամ մեզանից ամեն մեկս պետք է համոզված ասենք, որ այդ տղաները, այդ ընկերները, այդ պարոնները տաղանդավոր են, կյանքի հզոր փորձ անցած, նրանք արժանի են ղեկավարելու, եւ կամ պետք է ասենք կոռուպցիա է։ Այդպես չէ՞ արդյոք։ Ի վերջո, ուրիշ ինչի վերագրել թեկուս այն, որ այսօր մենք շատ-շատ հարցերում ձախողվում ենք, եւ կոռուպցիայի դեմ պայքարը առաժամ այսպես լավ սկսված վարչապետի կողմից ասած հրաշալի այդ խոսքերից հետո, այնուամենայնիվ դրա արդյունքը չի երևում։ Մենք հո ճանաչում ենք կաշառակերների, որոնք այսօր էլ կաշառք են վերցնում, ճանաչում ենք հովանավորողի և հովանավորյալներին, բայց նրանք բոլորը իրենց տեղում են։ Անընդհատ շաքար ասելով, մեր բերանը դրանից ի վերջո չի քաղցրանում, ավելի դառը բաների ենք հանդիպում, բոլորովին վերջերս համացանցում լուր տարածվեց, և ես հակված եմ հավատալու դրան, որ Լեհաստանի քաղաքներից մեկում վաճառել են Հայաստանի պաշտպանական բանակի համար նախատեսված զինվորի բաժին կոչվող, այսպես ասած, պահածոներ, օճառ, դեռևս թարմ է հիշողությունը, որ Գյումրիում ինչ-որ մեկը սիգարետ էր առել և պարզվել էր, որ այդ սիգարետի տուփի մեջ ինչ-որ մի աշակերտի նամակ է հասցեագրված սահմանը պահպանող զինվորին և այլն։ Ինչ է, մենք հսկողություն չունենք, մաքսատուն չունենք, ինչպես է սնունդը հայտնվում Լեհաստանում, այն էլ այն սնունդը, որի վրա հայերեն գրված է, չի վաճառում, դրանք վաճարկի ենթակա չեն։ Այսպես որ գնա, եթե բանակի այսօր սնուն, ծխախոտ, օճառ եղել են, կարող եմ ես հանգիստ ասել, որ շատ շուտով կարող եմ ենք շուկայում տեսնենք նաև անօթաչու թռչող սարք, սմերջ, չգիտեմ այնտեղ այլ հրանոթներ, որոնք նախատեսված են մեր երկիրը պաշտպանելու համար, որտեղ են այդ թալանչիները, ինչպես է լինում, որ դրանք այդպես անարգել կերպով սկսում են առևտուր տուրանել։ Այսինքն թե ամենամեծ կորուստն այն չէ, որ մենք ի վերջո զիջել ենք, մենք զիջում ենք ինքներս մեզ և մեր մեջ պետք է փնտրել այդ ախտը, որովհետև բարոյական բաներ կան, կատեգորիաներ, որոնք մենք սկսել ենք կորցնելը, և կորցնում ենք սերը, հարգանքը, կարոտը, երազանքը, կարեկցանքը, բարությունը։ Ես խնդրում եմ, արագ-արագ ասում եմ, բայց այնուամենայնիվ մտապահել դրանք և կոնկրետ օրինակներով հիշել, կորցնում ենք թե ոչ ազնվությունը, ճշմարտախոսությունը, պատասխանատվությունը, իմաստությունը, քաջությունը, անկեղծությունը, հավատարմությունը, նվիրվածությունը, վստահությունը, համեստությունը, խիղճը, առաքինությունը, հավատը։
սրանք բարոյական արժեքներ են, որ քաղաքակիրթ մարդկությունը հազարամյակներով եկել հասել է սրանց եւ պահպանելու համար ամեն ինչ են անում։ Մենք կորցնում ենք։ Կորցնում ենք թե ոչ։ Մտածեք ինքներդ։